Կամավորներ Սիսակ Գաբրելյանի եւ Ստեփան Փաշինյանի կողմից ներկայացված Սահմանամերձ համայնքների սոցիալական աջակցության մասին օրենքում փոփոխություն եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծի երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող Սիսակ Գաբրելյան։ Հակառակորդ Հակաժան նախարարություն, հարգելի գործընկերներ, առաջինից երկրորդ ընթերցում մի քանի փոփոխություններ են եղել, ես նշեմ միայն դրանցից մեկը, որն իմ կարծիքով առանցքային է։ Գյուղատնտեսական նշանակության մթերատու կենդանիներ բառը փոխարինել ենք ընդհանրապես գյուղատնտեսության ոլորտին, այսինքն Սահմանամերձ համայնքի բնակիչների գյուղատնտեսական ոլորտի դա կլինի գյուղտեխնիկա, ընդհանրապես կենդանիները եւ օրինակ, չգիտեմ, այդ պտղատու այգիները, այս մասով նույնպես փոխհատուցում կտրամադրվի կառավարության կողմից, ասեմ, որ երկու առաջարկ է եղել Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից, դատելով առաջարկներից կարող եմ կռահել, որ առաջին առաջարկը Տիգին Գրիգորյան է եղել, Տիգին Գրիգորյան այդ հանձնաժողովի նիստին էր ասացի, որ պատրաստ են քննարկել, բայց սա այս օրենքի կարգավորման առարկայից էր դուրս, պարոն Սարիկ Մինասյանն էր ներկա երկրորդ առաջարկի մասով, հաշվի առնելով այս իրավիճակը, ընդառաջելով կառավարության մեր գործընկերներին, որոշեցինք, որ այդ առաջարկն էլ քննարկենք այս ամեն ինչի բարեհաջող ավարտից հետո, նաև հանձնաժողովի նախագահի գլխավորությամբ եղավ առաջարկ հանձնաժողովի ֆորմատով այդ ամեն ինչը անել։ Այս էր հիմնական փոփոխությունը, այսինքն ամենակարևոր փոփոխությունը, որ Սահմանամերձ համայնքներում ադրբեջանական ռմբակության հետևանքով փոխհատուցում կտրամադրվի գյուղատնտեսական ոլորտին առնչվող ցանկացած վնասի դեպքում։ Շնորհակալություն։ Առաջարկի ներկայացրել Լուսավոր Հայաստան խմբակցությունը կարող է հարց տալ, խմբակցությունը հարց չունի, կարող է զբաղեցնել ձեր տեղը, պարոն Գաբրելյան։